Սիրելի հայրենակիցներ, ես առանձնապես այսօր ազգային ժողովում լինելու պլաններ չունեի, բայց մեր Կիրանցի սիրելի հայրենակիցները ինձ պատվիրակել են այսօր լինել ազգային ժողովում և ազգային ժողովի ամբիոնից ներկայացնել են ամբողջ ողբերգությունը, որը որ տեղի է ունենում իմ հայրենի Տավուշի մարզում։ Ամիսներ շարունակ Կիրանցի ոսկեպարի բաղանիսի մեր հայրենակիցները ապրում են ողբերգական օրեր, օրեր, որոնք որ մեզ բոլորիս մտածելու, վերարժևորելու, իրապես հասկանալու և այս ողբերգությունների շղթան դադարեցնելու, մի պահ կանգնելու և հասկանալու, մենք որտեղ ենք գնում, ինչ ա կատարվում և այսպես ինչքան պետք է շարունակվի։ Երկար է խոսվել սահմանազատման, սահմանագծման թեմայի հետ կապված, տարբեր խոսակցություններ են եղել թե ազգային ժողովում, թե ազգային ժողովից դուրս, բայց անկեղծ պիտի խոսենք, նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է դրանում նաև մի քանի անգամ համոզվել, որ սա միակողմանի զիջում է։ Ադրբեջանը պահանջել է, Հայաստանը այդ պահանջները բավարարել է, ու ոչ թե բավարարել է զուտ ինչ-որ տարածքային խնդիրների, վեճերի այս կամ այն կողմ մի բլուր, մի չգիտեմ, արվակի խնդիրն է, սա կոնկրետ մարդկանց, կոնկրետ ճակատագրերի մասին եմ ես ուզում խոսել։ Սիրելի հայրենակիցներ, սա պատմական Կիրանց գյուղն է, կարմիր գծով գծված է այն բաժանարար գիծը, որը որ պետք է բաժանի գյուղը երկու մասի, ադրբեջանական և հայկական։ Այդտեղ եկեղեցին է, որը որ գիտեք, որ պարոն Նազարյանը նախաձեռնել է և կառուցվում է եկեղեցին, որև է մեկը համոզվելու համար կարող եք այցելել Կիրանց գյուղ և տեսնել։ Դպրոցն է, որը որ կառուցվում է, իմ մոտ կա առնվազն 50 և ավել վկայականներ, 50 և ավել մարդկանց, իրական մարդկանց ճակատագրեր, որոնք որ այս օրերի ընթացքում իրենց փաստաթղթով նախատեսված, կադաստրով տրված, որ հիմա ասում եք, դե այդ կադաստրի վկայական չկա, կադաստրի վկայական սխալ են տրվել, այդ մարդը, որ պապի ժառանգել է, սխալ է ժառանգել, հիմա որ ասեն պապի ժառանգել է, կասեն մի հատ պապին կթեք պապին, այդ պապու պապին կթեք, պապին կթեք, կասեք մեկի պապու պապին կթեք, կեղծա, այսինքն մարդը ժառանգել է, պապենական իր հորական օջախն է եղել, իր պապական օջախն է եղել, այսօր ասում եք, էդի քոնը չի, էդի Ադրբեջանը, դպրոցը եկեղեցին, քոնը չի, մերը չի, Ադրբեջանը, սրա հետ պտի հաշտ լնեք, պտի խոնարվեք ադրբեջանցիների առաջ և ընդունեք, հենց որ ասում են պահանվտանգային հարցը, լավ եկաք, բերեցիք, տեղավորեցիք, ջարդեցիք այդ մարդկանց, անչապահասներին, ծերերին, կարմիր բերետավորներ ուղարկեցիք, այդ մարդիկ ջարդեցին, հետո համբյուրվեցին իրար հետ, ասին նորմալ ամեն ինչ, ինչ լավ, ինչ կարգին գործ են կարել, առաջնագիծը հանձնում ենք Թշնամուն, գյուղի ծերերին կարողացել ենք խոշտանգել, անչապահաս երեխաներին կարողացել ենք խոշտանգել, մի հատ էլ համբյուրվում ենք, որ ամեն ինչ նորմալ է։ Հիմա լավ բերիք ծեծելով, ջարդելով, այլ ընդդիմությունը չեմ խոսում, ինչ կամ այն մարդկանցից, որոնք որ այս օրերի ընթացքում անօրինությունների և չգիտեմ էլի, արդեն էլ ոչ պատգամավորի մանդատ, ոչ մամուլի մեր ներկայացուցիչների նկատմամբ, լավ, այդ ամեն ինչը հեջ, կարևոր չի, անցել ենք այս ճանապարհով, կանցնենք էլ, բայց լավ, բերեցիք է տեն նստացրեցիք այդ մարդկանց, կանչել եք այդ մարդկանց, ասել է բամեր անվտանգությունը ոնց պտի ապահովեք, ասել եք ծարտ ընգեք։
Հիմա ազգային ժողովում այստեղ անվտանգության աշխատողներ կան։ Այդ անվտանգության աշխատողները թող դուրս գան, այստեղ ծառեր տնգենք։ Ծաղտեղեր ծառեր տնգենք, չենք նորմալ կլինի, անվտանգությունը ապահովված կլինի։ Լավ, աբսուրդին էլ չափ ու սահման կա։ Չի կարելի սեփական ժողովրդին ծաղրանքի ենթարկել։ Նույն այդ մարդիկ հարց են տալիս։ Ասում են, բա այդ որ եկել եք, ասում եք ծառ տնգեք, բա որ ադրբեջանցին է ծառը անցնի, ասում եք 7 օր կարա չանցնի, բայց ուշադիր, 8-րդ օրը այդ ծառը կարող անցնի, ծառը կարող անցնի եւ մենք անվտանգությունը չենք ապահովում։ Հիմա էլ հազարավոր ոստիկաններով ծեծ ու ջարդով երեք պիլոտային ծրագիր իրականացրիք, փառք ու պատվով երեք հատ տոմբի եք դրել, կողքն էլ ալֆա ջոկատը նստացա։ Մտում այդ տոմբին, որ հանեցին, բանը Հայաստան էլ վերջացավ։ Ջոկատները հսկում են, այդ սյունը ջոկատները, հաղթանդամ տղաները սյունը հսկում են, որ հանկարծ այդ սյունը չհանեն։ Հիմա հարցը այս մարդկանց ճակատագրերը, որ ասում եք, այս էլ դեք գիտեք, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի։ Ձեր ասածն է, Հայաստանը կադաստրի վկայական չունի, բայց այս իրական մարդի, իրական կադաստրի վկայական ունեն, պապենական ապրել են այդ հող ու ջրի վրա, այդ իրանց հողնա ու ջուրնա, ու որևից է մեկը չի կարա ուրիշ բան ասի, չի կարա ասի, այսօր Արցախը տնավ են սարկեցիք, Արցախը հանձնեցիք Ադրբեջանին, հիմա էլ եկել է Տավուշի հերթը, գիտեք որ եկել է մի Տավուշի հերթը, գնացել եք մի հատ իրանց, հանդիպել եք այդ ժողովրդի հետ, տեսնում եք ինչ օրեր են ապրում այդ մարդիկ, ինչ վիճակում են այդ մարդիկ, անվտանգություն չեք երաշխավորում, որևիցե մի երաշխիքներ չկա, որ վաղը այդ առաջնագիծը հանձնելուց հետո, կահավորված 30 տարվա առաջնագիծը հանձնելուց հետո, բոլոր ժամանակներում մի քարը քարի վրա դրվել է 90-ական թվականից մինչև այսօրս։ Ձեր իշխանության ժամանակ էլ, նախկին իշխանության ժամանակ էլ գործ արվել այդ առաջնագծի վրա։ Հիմա կանգնելու է Ադրբեջանի ստորաբաժանումները, որը սահմանապահ չի այդ ստորաբաժանումները։ Սահմանապահի համազգեստով 6 տարի Ադրբեջանն արդեն իր զորքերին սահմանապահի համազգեստ հացած միջև ատամները զինված է։ Ինքը ստանում է իր առաջնագիծը, մեր առաջնագիծը մեկին այդ յուղի մեջտեղում կանգնելու է։ Ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքները ական չկա, պաշտպանական գիծ չկա, գալու մի քանի օր հետո կանգնի։ Դրա դիմաց կանգնելու է մեր սահմանապահը, ընդամենը մի հատ ԱԿ ռադիկով զինված։ Ու դուք մտածում եք, որ դրանից հետո այդ յուղերն ու այդ տարածաշրջանը լավ չէ, առանց սարկազմի, առանց բանի, առանց մուննաթի, այդ մարդ ապրելու, մեր ժողովուրդը կարող է անվտանգ ապրի, չէ, չի կարելու անվտանգ ապրի, ամենայն անկեղծությամբ, ամենայն ազնվությամբ, ես չեմ տեսնում որևէ մի շանս այդտեղ ադրբեջանցիների հետ ապրելու, չի լինելու, այս մարդիկ արդեն արևմտյան Ադրբեջանի հեռուստատեսություն են բացում, մտածում են ոչ պիտի անեն ադրբեջանցիներին բերեն ստեղ բնակեցնեն, արդեն Վարդենիս իմաստն են մտածում, այս մարդկանց պահանջները անհատնելի են, քանի անգամ էլ ստեղ ենք ասել, քննարկումների ժամանակ էլ ենք իրար հետ խոսացել, պաշտոնյաններ են եկել, կառավարության ներկայացուցիչներ են եկել, բոլորը ախտիր ասել են, Ադրբեջանի պահանջները անհատնել են, չի հատնելու Ադրբեջանի պահանջը։ Կոնկրետ օրինակներով կոնկրետ մարդկանց էլ կարող եմ ասել, պաշտպանության ոլորտից, անվտանգության ոլորտից սկսած մինչև, չգիտեմ, տնտեսական ոլորտը, այդ հարցերը տվել ենք, ասել են, չէ, Ադրբեջանի պահանջները անհատնելի է, այսինքն մենք հերթական պահանջը բավարարում ենք, տեղը չենք ստանում ոչինչ, ընդամենը հանձնում ենք մեր առաջնագիծը, մեր անվտանգությունը ու սպասենք, տեսնենք Ադրբեջան նորից էլի հերթական ինչ պահանջներա մեր առջև դնելու։ Կոչս բոլորին, սա արդեն վերջնա, և
բոլոր այն մարդիկ, որոնք որ մտածում են, որ այս անգամ էլ հայրենիքի մի մասը տալով որևիցե մի կերպ Ադրբեջանի պահանջները զսպելու են, չարաչար սխալվում են։